Բարի լույս մեր շատ սիրելի հերոսայի տողներին, շատ ուրախ ենք օրը սկսել ձեզ հետ եւ հատկապես կարծում տղամարդկանց մոտ բարձր տրամադրություն է, որովհետեւ վերջապես 3 ավարտվեց գարնանց միամսյակը։ Բայց այսօր սկսվում է իգական սարի ներկայացուցիչների միամսյակը, Էդգար, այդքան էլ քեզ մի ուրախացրու նման թվերով։ Ասում եմ բարի առավոտ, բոլոր այդ մարդուն բարձր տրամադրություն, այսօր 2015 թվականի ապրիլի 8-ն է եւ թող այս օրը օրացույցում առանձնանա լավ ու հիշարժան իրադարձություններով ու դուք շատ առիթներ ունենաք ժպտալու համար։ Եվ առավոտ կանուխ ուզում ենք մի քանի հետարքիչ ինֆորմացիա ներկայացնել եւ այսպես առաջինը սա է 50-ական թվականներին գնում էր այսպիսի մի գիտահետազոտական գործընթաց եւ գիտնականներ ուզում էին ստեղծել 5-րդ անիվ, 5-րդ անիվի գործոն էին ուզում աշխատացնել, որպեսզի ավտոմեքենան ավելի հեշտ կանգ առնի եւ զուգահեռ կանգնի, չէ՞։ Այո։ Ամենատարածված ֆոբիան, հարգելի բարեկամներ, պարզում է մեծ լսարանի առջև ելույթ ունենալն է, եթե դուք նման ֆոբիայով չեք տարապում, ուրեմն դուք բավականին ուժեղ մարդ եք։ Ըստ դատաբժշկական փորձագետների, ռետրիվեր դեղին շանտեսակը կարող է 3 օր իր տիրոջ մահացած տիրոջ կողքին նստել առանց ցածուտելու, պատկերացնում եք, իսկ կատուները ի հակադարձում նրան սանչապես հենց դեր է մահացավ, սանչապես ասում են գործի սկսում են ուտել նրան։ Yeah. Եվ չմոռանանք հիշեցնել, որ կատուները խորհրդանշում են կանանց, իսկ շները տղամարդկանց։ Աշխարհի ամենահավատարիմ մարդիկ էլ կանայք են, մի մոռացիր ավելացնել այդ կարճան։ Այդ մեկ պետք կգա, այո։ Անգամ Թոմաս Էդիսոնիկին էր հավատարիմ նրան, որովհետև իր ամուսնուն սիրելով հարգելի բարեկամներին ասովորում էր Մորզեի այբուբենը, որովհետև ամուսինն էր խնդրել։ Իսկ թե ինչու էր սովորում Մորզեի այբուբենը, որ կինը իր ծնողների մոտ կարողանա թխթխկացնելով ինչ որ բան հաղորդել ամուսնուն, որպեսզի ծնողները չհասկանան։ Տեսա՞լ։ Բալը թանկեր չկարողացա գնել։ Բալը թանկեր, այո։ Այո։ Եթովպիայում Skype-ի օգտագործումը կարող է դատապարտման արժանանան եւ դուք կդատապարտվեք 15 տարով, եթե Եթովպիայում օգտագործեք Skype։ Այսպես դաժան օրենք է։ Հերատես ազանգ։ Եթե այսպես կարող ենք ասել, հարգելի բարեկամներ, ես 6 հաճիկով կապրեի Եթովպիայում, որովհետեւ ստիպված չէի խոսել Skype-ով։ Սիրում ես իդեպ։ Չէ, Skype-ով չեմ սիրում։ Ես ընդհանրապես Skype-ով չեմ կարողանում երկար խոսել, դրա համար միշտ կաշկանդվում եմ Skype-ով բարեկամների հետ կապնվել։ Երկու բարեբալուս, վերջ։ Բայց ամեն դեպքում, եթե ձեր բարեկամներն ու ընկերները հարազատները հեռու են գտնվում, ուրեմն գուցե հենց այս պահին էլ ժամանակ գտնեք, երաշտական կատարման ընթացքում զանգահարեք, որպեսզիություն իմացեք ու հետո նորից միացեք բաց սենյակ։ Իսկ այս պահին ասում ենք առավոտ բարի եւ իհարկե երաշտական կատարմով հանդերձ։ Բարի առավոտ։ Ասում ենք բարի առավոտ, եթե հենց նոր եք միացրել Fortuna Marzain-ը, մեզ կարելի է դիտել իհարկե հենց օրը հեռուստաէկրանների միջոցով, նաև on-line տարբերակով 3w.fortunatv.am եւ իհարկե YouTube-ի մեջ դիտույթում Fortuna 1 TV-ին։ Մենք ամենուր են եւ մեզ կարելի է դիտել մեր բոլոր հաղորդումները նաեւ ծոցանցերի մեր համապատասխանաջերում։ Հարգելի բարեկամներ, այս պահին խոսելու ենք մեզ համար մեր կյանքում կարևորագույն մի հեղուկի, Արիան մասին։ Ու հետաքրքիր փաստեր կան, որոնց մասին գուցե եւ այնքան էլ նսած չեք լինի կամ գուցե եւ լսել եք, ամեն դեպքում մենք փորձում ենք անդրադառնալ եւ ի գիտություն մեզ բոլորիս տեղեկացնել այս կարևոր հեղուկի նշանակության ու դերի մասին։ Հավատացել ես, որ քարի մեջ արյուն կա։ Փոքր ժամանակ։ Եթե հանկարծ հավատացել ես։ Հավատացել ես։ Ահա։ Եվ դա շատ երեխաների հավատացածում կյանքի բրկի, որովհետև եթե նա եթե նա այդպես չհավատա, շատ են իսկապես կխփեն քարով։ Եվ տեղում։ Դեռ իսկ դու հավատ ես գիտեմ, որ դու շատ ես վախենում Արյունից։ Արյունից դու որտեղ ես գիտես։ Ես իմ Վիկիպեդիայի մեջ ես նայել։ Այո։ Հարգելի բարեկամներ, տեսությունը իրականացվել եւ ներկայացուցիչները պարզել են, որ կանայք ավելի քիչ են վախենում Արյունից, Արյուն տեսնելուց, քան տղամարդիկ։ Չնայած որ տղամարդիկ համարվում են ուժեղ սեր, բայց միևնույնն է նրանք վախենում են, խառնվում են եւ փորձում են ել գտնել, բայց անելանելի տարբերակով հանդես են գալիս, ովքեր մի անգամ չխառնում։ Հավանաբար այս տեսության հեղինակը ֆեմինիստ է, բայց ամեն դեպքում հավատանք ու ժպտանք եւ ասենք առաջ, չափազ մարդու օրգանիզմում Արյունը կազմում է 6-ից 8%, իսկ երեխաների մոտ 8-ից 9%։ Այսինքն եթե տղամարդն ունի 65 կիլոգրամ քաշ, մոտավոր նրա արյան քանակը կարող է կազմել 5 լիտր։ Այո, հետաքրքիր փաստեր, օրական ավելի քան 1000 անգամ արյունն անցնում է սրտի միջոցով, Էդգար, իսկ արյունատար համակարգ կազմող բոլոր երակներով ու զարկերակներով այս ճանապարհը հասնում է 20000 կիլոմետրի։ Ստացվում է, որ արյունը մեր օրգանիզմում 20000 կիլոմետր շրջում է, եթե խոսենք այսպես պարզ թվով։ Մեր օրգանիզմում բոլոր անոթների ընդհանուր երկարությունը կազմում է ոչ առավել ոչ պակաս, պատկերացրեք 100 000
կիլոմետր, եւ սա հավասարազոր է այն երկարությանը, որ հասարակածը կարող է 2.5 անգամ պատտվել մեր երակները, մեր անոթները, իսկ դրանց մակերեսը 7000 քառակուսի կիլոմետր է։ 8 կիլոմետր ժամ արյունը հոսում է զարկերակներով, ավելի դանդաղ հոսում է երակներով 500 մետր։ Այս ցուցանիշը կարելի համատել քաղաքի տեսարժան վայրերով զբոսնող մարդու արյան շրջանավության հետ։ Մավարն ել կարող է գրանցվել մարդու մոտ, եթե նա կորցնում է արյան 1/3, այսինքն 90 կիլոգրամ քաշ ունեցող մարդու մոտ դա կազմում է 2.5 լիտր արյուն։ Այո։ Եվ հարգելի բարեկամներ, չենք մոռանում, որ արյան կարմիր գույնը հենց դա մեր հեմոգլոբինով է պայմանավորված, եւ գարնանը կա իհարկե մի շարք մթերքներ, ուտելիքներ, որոնք որ նպաստում են, որ մի արյունը չսակավանա։ Ինչու՞ նաեւ հենց գույնը, կանաչ գույնը, օրինակ շատերի մոտ արդեն առաջացնում է գարնանային այդ կանաչ գույնը, այդ բարդու այդ բամբակը, որ կապվում է։ Ես գիտեմ, որ իրակ արտաթի անոնցիա դրսում մի բայ արշուտ մենք այդտեղ ենք եւ լսում ենք անահիտին, այո, գիտես չէ ինչ եմ ասելու, դրա համար չես թողնում խոսամ։ Արական սարի որոշ ներկայացուցիչներ իդեմս Էդգարի խառնում են գույները, եւ Էդգար, եթե այսքան տարի դու հավատացել ես, որ արյունը կարմիր չէ, այլ կանաչ, ուրեմն ցավում եմ ես քեզ, պետք է հուշեմ ներկայացնել։ Ես խոսում եմ ալերգիայի մասին։ Հա, ահա, որը հատուկ է երկրորդ խումբ ունեցող մարդկանց։ Դու խոսում ես մթերքներից, որ պետք է զգուշանալ, որոշ մթերքներ ուտելու բաներ։ Ես էլ խոսում եմ, որ նույնիսկ կանաչ գույնից մարդի գործում են այդ անկամ անտարը բնությունը, դրանից էլ կարող է ալերգի առաջանալ։ Միևնույն ժամանակ ես համաձայն եմ քեզ հետ, չնայած որ հայտ։ Եվ այսպես հազարից մի անգամ համաձայնելով ես անհետ իրայ չաշվում ենք առաջ, եւ այս անգամ տեսնենք, թե հմուտ ձեռքերը ինչ են մեզ սովորեցնում։ Գնացինք։ Վարձարդարումից վերադարձանք եւ այո, վերադարձանք։ Ուզում եմ իմանալ եւ անհայտին հարցալ, արդյոք վարձահարդարման որոշ տեսակներ կարող են խանդի պատճառ լինել։ Օրինակ ընդհանրեն ամուսինը ասի, այսպես մի քիչ լավ չես վարձահարդարել, իսկ շատ գայթակղի չէ, կամ կարծում եմ, որ տղամարդկանց մոտ խանդի տեսանները առաջացում են հատկապես շիկահեր կանայք, եթե նրանց կինը սևահեր է եւ տարածքում շիկահեր կա, շիկահերի ուշադրությունը գրավում է, այսպես կարող է իհարկե խանդի առաջ դառնալ, բայց խանդոտ մարդիկ կարծում եմ առիթի չեն սպասում, Էդգար, նրանք կարող են ամեն ինչում խանդել։ Միևնույնն է, իրենք մի քիչ, մի քիչ, նորմալ է դա։ Ես կարծում եմ կարծում եմ պետք է մի քիչ լինի յուրաքանչյուր, բայց իհարկե ոչ այնպիսի, որ ստիպված լինես հետազոտությունների մասնակցել, հետո դեղահաբեր, հետո հոգեբուժ, հոգեբան ու բոլոր միասին, եւ հետո քեզ տանում են արդեն ձեռքերի վրա։ Այո, եւ թարսուցիան, թարսուցիան ձեր տանը երաշխիությունը ինչու՞, բայց չես լսում, լսում են հարևանները։ Այո, ուրեմն իտալացի գիտականները խանդը հետազոտել են, խանդը եւ այն իրենց ինտենսիվության աստիճանի բաժանում են 5 մասի, եւ դրանք են դեպրեսիվ, գերաճած, մոլուցքային, պարանոիդալ ու ամուսնալուծության վախ։ Փորձագետները կարծում են, որ խանդոտ մարդկանց մոտ հեշտությամբ կարելի է հայտնաբերել, թե ինչպիսի խանդի աստիճան են նրանց մոտ գտնվում, եւ նրանք ասում են, որ խանդի ժամանակ, եւ հիմնականում նրանք ասում են, որ դա անվստահության եւ խապվազնելու վախի դեպքում է գալիս, այդ դեպքում սերոտոնինի, որը երջանկության հորմոնն է, սերոտոնինի մակարդակը ընկնում է։ Այսպես կարելի է որոշել, թե ինչ կարգի խանդոտ մարդ է այդ մարդը։ Եվ կարծում եմ շատ խանդոտների համար չափանիշը հենց օթելոն, եւ իզուր չի ասված, որ հետազոտողների կարծիքով ուրիշին տարապանք պատճառելու ձգտումը չափորոշիչ որպես այդպեսին կոչվում է օթելոյի ախտանիշ։ Եվ այս մարդկանց մոտ հորմոնների խախտում է առաջանում, հարգելի բարեկամներ, խոսքը գնում է չափից դուրս խանդոտների մասին, եւ այս հորմոնը դոպամին հորմոնն է, որն ավելի է արտադրվում, քան սովորական միջին խանդոտների մոտ։ Սակայն գոյությունի խանդի ավելի խորացված տարբերակ, որի համար դեղամիջոցներ են անհրաժեշտ, անգամ ամիսներով բուժում, որպիսի այս հորմոնների արտադրությունը որոշակիորեն նվազի եւ մարդն առիթ չունենա խանդել այն ամենին, ինչը որ տարածքում կա, եւ չփորձելով հասկանալ արժեր խանդել թե չէ։ Այդքան ասում եմ, որ խանդը նաեւ սիրո նշան է, քեզ ավելի շատ սիրո, թե չվստահելու անվստահության նշան կարող է լինել։ Անվստահության ավելի շատ նշան է, ես չեմ կարծում, որ սիրո հետ լուրջ կապված է, թեև հենց սիրո հետ շատ անմիջական կապ ունի խանդը, բայց չեմ կարծում, որ հիմնականում մարդիկ ասում են, թե չես խանդում, ուրեմն չես սիրում, որովհետեւ դա, երբ որ դու մարդուն ճանաչում ես, կողակցին ճանաչում ես, լավ գիտես նրա, այսպես ասած գենետիկ կարող ես այսպես
ասել թե նա ինչպիսի տեսակ մարդ է, կամ ամուսնությամբ նրան ճանաչում ես, այդ դեպքում կարիք չկա սերը խառնել խանդի հետ։ Եվ իհարկե այդ կարդունի փորձի սցենարում գտնել, բայց սա կարդացե վերջերս, երբ որ խանդի 70%-ը փորձում է անցնել հենց ժառանգականության ֆակտորի միջոցով, իհարկե մենք եթերից առաջ քննարկում ենք, որ այդ գործոնը իհարկե կա, բայց այն ամենայնին միշտ չէ, որ հանդիպում է, որովհետև այստեղ մենթալիտետի հարց էլ կա, չէ՞, մեր նախապապիկները ավելի շատ խանդոտ էին, քան այսօր մարդիկ, չգիտեմ։ Ժամանակներ էլ կարծում եմ իրենց մեծ ազդեցություն ունեն այս հարցում, որովհետև այն ժամանակ մի քիչ ավելի կոնսերվատիվ էին, կոնսերվատիվ էր մտածելակերպը եւ մի փոքր, դրանք, օրինակ հիմա նորմալ երևույթ է, չէ՞, մազներ, կելը քիչ առաջ խոսում են շիկահեր դառնել, բայց այն ժամանակ դա անում էին մի քիչ այլ ուղղվածության կանայք, երևի թե միայն ու եթե առաջին կանայք որ սկսեցին արդեն մազերը շեկացնել, արդեն այնտեղ ընդհանուր չես, որ շեկացնում ես, չէ՞, մազերը։ Ինչև է հարգելնես, վստահեք միմյանց ու առիթներ չեք ունենա, անգամ ամենամինիմալ տարբերակը բուժվելու խանդոտ հիվանդությունից կամ ութելոյի ախտանիշից, ինչպես որ մասնագետներն են անվանում, սիրեք եւ հավատացեք, որ սիրելով ու վստահելով խանդը երբեք գլուխ չի բարձրացնի։ Չէ՞, Էդգար։ $100 Ապրես, Էդգար ջան, 105% դու ճիշտ ես։ Գնացինք առաջ, եթերում տեսանյութն է, Անի Անդրեասյանն ենք մի խոսքով ողջունելու։ Ողջույն։ Այսօր ուզում եմ հատկապես հրավիրել նրանց ուշադրությունը, ովքեր սիրում են կողոպուտներ, կողոպուտների մասին ֆիլմեր ու գրքեր։ Բայց խոսելու ենք ոչ թե ֆիլմերից գեղարվեստական, այլ հենց իրական կողոպուտներից։ Ձեզ եմ ուզում ներկայացնել բոլոր ժամանակների ամենահայտնի եւ ամենախոշոր կողոպուտները։ Սկսենք ամենամեծերը եւ հետ ամենահետաքրքիրները թողնելով վերջում։ Հարի Ուինստոն, Զարդերի խանութ, 2008 թվական 5 դեկտեմբերի, Ֆրանսիա, Փարիզ, կուղացվել է 108 միլիոն ԱՄՆ դոլարի արժողությամբ զարդեր։ 4 զինված մարդներ է խոժում Հարի Ուինստոն, Զարդերի խանութ եւ գողանում հենց այդքան 108 միլիոն արժողությամբ զարդեր։ Այս հանցագործության համար ձերբակալվում է 25 մարդ։ Antwerp Diamond Center, թանկարժեք քարերի պահոց, 2003 թվական փետրվարի 16, Բելգիա, 100 միլիոն ԱՄՆ դոլար։ Հանցագործները մի քանի տարի շարունակ ծրագրում են այս կողոպուտը եւ ի վերջո հաջողությամբ իրականացնում, բայց չնայած ի հակառակային բանի, որ հանցագործների մեծ մասը ձերբակալվում է, գողացված թանկարժեք քայլը չի հաջողվում վերադարձնել։ Հանցագործներին հաջողվում է դատարկել 160 պահոց, պահատուփերից 123-ը։ Կալիֆորնիայի Միացյալ Բանկ, 1972 թվական մարտի 24, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, 30 միլիոն ԱՄՆ դոլար։ Կողոպուտն իրականացնում է 7 հոգուց բաղկացած հանցագործական խումբը եւ հաջողվում է ձերբակալել այդ խմբի 7 անդամներին։ Հետագայում նրանցից մեկը նաեւ գիրք է գրում կատարած կողոպուտի մասին։ Հաջորդ կողոպուտը տեղի է ունեցել Շիփոլ օդանավակայանում 2005 թվական փետրվարի 25, Ամստերդամ, 118 միլիոն ԱՄՆ դոլար արժողությամբ։ Այս հանցագործությունը ևս դասվում է թանկարժեք քարերի կողոպուտների շարքին, բայց ոչ հասարակ խանութների կողոպուտների։ Այս թանկարժեք քարերը գողացվել են դեռևս չհասած խանութների ցուցափեղկերին, այլ հենց օդանավակայանում։ Հանցագործներին հաջողվել է կողոպտել թանկարժեք քարերի տրանզիտային փոխադրումներ իրականացնող Բեռնատար ավտոմեքենան։ Այս հանցագործության բացահայտման համար կատարվել են մի շարք ձերբակալություններ, բայց հենց հանցագործության մանրամասները դեռևս մնում են չբացահայտված։ Next Bridge Security Deposit, 1987 թվական հուլիսի 12, Մեծ Բրիտանիա, 60 միլիոն ֆունտ։ Այս հանցագործությունն իրականացել է իտալացի հանցագործ Վալերի Վիսեն, ով արդեն հմուտ էր իր հանցագործության մեջ։ Նա երկար տարիներ Իտալիայում գտնվում էր հետախուզության մեջ մի շարք այլ կողոպուտներ իրականացնելու համար, եւ 2000 թվականին մահանում է Իտալիայում ոստիկանության հետ փոխհրաձգության ժամանակ։ Տեղափոխվենք Մերձավոր Արևելք, Իրաք, Բաղդադ, 2007 թվական 12 հուլիսի, Բաղդադի բանկից կողոպտվում է 282 միլիոն ԱՄՆ դոլար։ Այս հանցագործության մասին շատ քիչ բան է հայտնի, հետաքննության այդպես էլ չի հաջողվել պարզել, թե ինչպես է իրականացվել կողոպուտը։ Հիմնական կասկածյալների թվում են եղել բանկի աշխատակիցներից 3-ը, բայց նրանց հանդեպ ի վերջո մեղադրանք չեն կարողացել ներկայացնել եւ չեն կարողացել նաեւ բացահայտել այս կողոպուտը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Բոստոն, 1990 թվական մարտի 18, 300 միլիոն ԱՄՆ դոլար։
Երկու տղամար զինված որպես ոստիկաններ մուտք են գործում Բոստոնի թանգարան և իրենց հետ դուր ստանում արվեստի 12 ստեղծագործություն 300 միլիոն դոլար արժողությամբ։ Մինչև այժմ այս հանցագործության մասին ուրիշ ոչ մի բան մեզ պարզ չէ, և այս հանցագործները չեն փորձել նույնիսկ վաճառել կամ վերադարձնել նկարները։ City Bonds 1990 թվական մայիսի 2-ից Լոնդոն, Մեծ Բրիտանիա 292 միլիոն ֆունտ։ Սա այն դեպք է, երբ հանցագործներն հաջողվել է տանել իրենց հետ ավելի մեծ գումար, քանի սկզբից սկզբանե նախատեսված է եղել։ Հանցագործներից մեկին հաջողվել է ձերբակալել, իսկ մյուսին հայտնաբերել են մահացած, իսկ ահախմբի մյուս անդամներին հաջողվել է անհետանալ և վայելել իրենց գողացած գումարները։ Եվ վերջում, ամենախոշոր կողոպուտը։ Եվ կրկին տեղափոխվում ենք մերձավոր արևելք, կրկին Իրաք ու կրկին Բաղդադ։ Բաղդադի կենտրոնական բանկ 2003 թվական մարտի 18, 1 միլիարդ ԱՄՆ դոլար։ Կողոպուտը կազմակերպում է Սադամ Հուսեյնը, և կողոպուտի հենց հաջորդ օրը ամերիկայի ռազմական ուժերը սկսում են ռմբակոծություններ իրականացնել Իրաքում։ Կողոպուտի մեծ մասը 650 միլիոն ԱՄՆ դոլար կարողանում են գտնել և ետ վերադարձնել, և այդ գումարը գտնում են ոչ ավել ոչ պակաս Սադամ Հուսեյնի տան պատերի մեջ։ Ահա այսպես ոչ պակաս հետաքրքիր են իրական կողոպուտները, ոչ պակաս հետաքրքիր, քան դրանք ներկայացնող ֆիլմերը։ Մենք թող միայն, որ գեղարվեստական ֆիլմերից հասու լինենք այսպիսի կողոպուտներին, ոչ թե իրական կյանքում։ Կհանդիպենք։Սիրելի բարեկամներ, ասում ենք բարի առավոտ, եթե հենց նոր եք միացրել ձեր հեռուստացույցը կամ էլ մեզ դիտում եք online տարբերակով Fortuna TV-ի եթերում շարունակվում է Բարձենյակը, և այս պահին պետք է խոսենք ամենաներից, իսկ եթե ամենա, ուրեմն նաև Լիանա։ Լիանա, ողջույն։ Ողջույն։ Բարի լույս։ Բարի լույս։ Ամենա պայծառ առավոտը սկսելու համար ինչ է պետք, Լիանա։ Կարծում եմ նախ պետք է լավ քնես, որպեսզի առավոտը առույգ արթնանաս։ Մեկ գավաթներ պետք չէ, որ արթնանաս ու ծաղիկներ դա շատ հրաշալի կլիներ, երբ աչքերդ բացես և տեսնես ծաղիկներ են դրել։ Քանի որ գարուն է, բնությունը արթնացել է, ծաղիկները ծաղկել են, կխոսենք ծաղիկներից, իհարկե ամենամեծից և ամենափոքրից։ Գարունը իր տրամադրություն կարողանում է հաղորդել քեզ։ Իհարկե, շատ։ Իսկ ապ ունի թե ամենամեծ ծաղիկն ես նվիրում, թե ամենափոքրից, նույնը ծաղիկը ծաղիկ է։ Նախ կարևոր է, թե ու նվիրելու ես, թե նա նախընտրում է այդպիսի ծաղիկ, թե չէ, որովհետև կարող է ամենաճիշտ սիրա ծաղիկը, որպես այսպես նազլո հայերեն ասած, դաս նվիրես։ Իհեճուկս։ Ես ուզում եի այսպիսի մի հարց բարձրացնել, մինչ ամենաների հարցին անդրադառնալ, Լիանա, արի ուղենք հարցը Էդգարին, հա։ Ինչո՞ւ։ Էլի ռմբակոծության կենտրոն հայտնվեցի ես։ Խնդրեմ, ասա։ Ինչո՞ւ են տղաները, ծաղկները այստեղ։ Որտե՞վ ամաչում։ Պատկերն է, թե ամենամեծը լիներ, ինչպես կպահում։ Դու մինչև հիմա չես իմացել, ինչ է այդպես պահում։ Չէ։ Կամ ուզում են անակնկալ մատուցել, կամ ամաչում են։ Իսկապես։ Really։ Օ, մայրունը Ամերիկա բնակ Էդգարը։ Լիանա ջան, անդրադառնանք արդեն ամենանեծին, խնդրեմ։ Ամեն դեպքում խորհուրդ չեմ տա, որպեսի նվիրեք ամենամեծ ծաղիկ աշխարհի, հետո կիմանաք ինչու։ Որտեղ ավտոմեքենայով պետք է։ Ոչ միայն։ Մեջքը չի հերիքի, որ բա։ Բելազով, բելազով եմ տանելու այդ ծաղիկը։ Ասեմ, որ աշխարհի ամենամեծ ծաղիկը համարվում է Ռաֆլեզյան, այն հայտնաբերել են 1818 թվականին և անվանել արշավախմբի ղեկավարի Ռաֆլեզի անվամբ, և այս ծաղիկը ունի մոտ 6-ից 10 կիլոգրամ քաշ, նրա շարավիղը 1 մետր և ավելի է լինում, ունի շատ մեծ 5 ծաղկաթերթիկ, և մեջտեղում գտնվում է այսպես օղակաձև փոսիկը, որի մեջ ի դեպ կարող է լցվել շուրջ 4 լիտր ջուր, հասակը անձրևաջուր։ Նա գետնի վրա է աճում, չունի ոչ տերևներ, ոչ արմատներ, ոչ ցողուն, հենց անմիջապես հատակի հողի մակերեսի վրա է աճում, և համարվում է պարազիտային ծաղիկ, քանի որ նա իր բազմաթիվ մազաշերեփուկներով կարչում է ծաղիկների արմատներից, և նրանցից էլ ստանում իրեն անհրաժեշտ օրգանական նյութերը։ Ի դեպ, կներեք իհարկե, նա արձակում է
հոտած մսի հոտ։ Վերկապես կարիս չէ այն կրոչը, ում իսկապես չէ սիրում, ամբողջ սրտով։ Այդ իսկ պատճառով խորհուրդ չէի տա, որպեսզի ձեր զուգ ընկերոջից խնդրեք աշխարհի բերել կամ նվիրել աշխարհի ամենամեծ ծաղիկը։ Նրանք շատ տհաճ են բուրում, դրանով իսկ դա իր դերն ունի այդ ծաղիկի համար, քանի որ գրավում են ճանճերի ուշադրությունը, որոնք էլ կազմակերպում են ծաղիկի փոշոտման գործընթացը։ Փոշոտումից 7 ամիս անց արդեն զարգանում է ծաղկի պտուղը։ Ի դեպ, նրանց բազմացման համար շատ մեծ դեր ունեն խոշոր կենթանիները։ Կենթանին պետք է անպայման խոշոր լինի, նրանք գալիս տրորում են այս ծաղիկը եւ ոտքի հետ տեղափոխում նաեւ ծաղիկի սերմերը եւ տարածում։ Եվ 9 ամիս շարունակ նրանք դանդաղաճելով, նոր 9 ամիս հետո ծաղիկը բացվում է։ Ընդամենը 3 այո, ընդամենը 3-4 օրում է բացվում ծաղիկը։ Մտածիր։ Ինչո՞վ է, իսկ ամենափոքրից։ Իհարկե փոքրիկ ծաղիկներ էլ շատ կան, որոնք անզեն աչքով շատ դժվար է տեսանելի։ Կա այսպիսի մի բույս, Wolfian, անարմատ բույս է, այն աճում է լճերում, հենց ջրի երեսին, իրենից ներկայացնում է կանաչ գույնի դիսկատիպի 1 մմ-անոց ընդամենը բույս, որը չունի ոչ տերևներ, ոչ արմատներ։ Հետաքրքիր է, որ զուգահեռներ կան ամենամեծ ծաղկի, նաև չունի արմատներ, չէ՞։ Այո, ահա։ Չունի տերևներ։ Չունի տերևներ, չունի արմատներ եւ ջրի երեսին ուղակի լողում է։ Եվ հետաքրքիր է նաեւ, որ հենց ծաղիկը շատ հազվագյուտ է աճում, նրա վրա ծաղիկ շատ հազվագյուտ կարելի է դիտել, ի դեպ դիտել անզեն աչքով գրեթե հնարավոր չէ, գոնե պետք է դիմել խոշորացույցի օգնությանը։ Քանի որ ասացիր սկավառակի տեսք ունի, հնարավոր ասենք ձայնագրությունների ժամանակ նա պետք է։ Իհարկե ոչ, 1 մմ-անոցը գարչե։ Այսպես որ նայում ես, Անահիտ, կարծես շարիկներ լինեն ջրի երեսին թափված, այդպես փոքրիկ, շատ հետաքրքիր տեսք ունեն։ Այս սկավառակատիպ բույսը շատ շատ լավ է հարմարվում եղանակի փոփոխություններին, սակայն այն շատ լուսասեր է։ Անգամ կարելի է նրանց պահել, աճեցնել ակվարիումներում, սակայն պետք է հիշել, որ նրան պետք է 12 ժամ լույսով ապահովել։ Եվ նաև զգուշ լինել, որպեսզի ձկների կեր չդառնան, քանի որ ձկները նրանց որպես կեր են ընդունում եւ ուտում են։ Ի դեպ, մի շատ հետաքրքիր հատկություն եւս ունեն նրանք, երբ ցրտերը ընկնում են եւ ոչ բարենպաստ պայմաններ են ստեղծվում, նրանք սուզվում են ջրի հատակը մինչեւ անցնի վտանգը։ Դրա համար էլ ձկները նրանց քաշում են, ուտում են։ Բուշ, բուշ։ Այսինքն նաև կենթանի օրգանիզմ է։ Կարելի է այսպես ասել։ Եվ երբ եղանակները արդեն տականում են, գարունը գալիս է, նրանք նորից դուրս են լողում ջրի երես եւ սկսում բազմանալ։ Եվ տեսնում են, այլևս չկա ձկնորս։ Ահա այսպիսին էին աշխարհի ամենամեծ եւ ամենափոքր ծաղիկները, սակայն կարծում եմ կարևորը ծաղիկի արտաքին գեղեցիկ տեսքն է եւ հաճելի բույրը, ի տարբերություն մեծ ծաղիկի, այո։ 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 Այնպես որ ցանկանում եմ, որ միայն գեղեցիկ ծաղիկներ ստանալ։ Շնորհակալություն։ Մենք էլ մաղթում ենք բոլորին ծաղկառատ օրեր, թող որ իսկապես գնահատվի կնոջ արածը, գեղեցկությունը, այն ամեն ինչ որ կոչվում է, մեկ բարբեջ գեղեցիկ։ Այո, կապ չունի, որ հենց այսօր ավարտում եք անց միամսյակը, հարգելի կանեք, ձեզ բարեբախտաբար 3-ին ավարտվել, արդեն ավարտվել է 3-ը։ Չէ, Էդգար ջան, դե ամբողջ ամսի 7-ը կարող էին օգտագործել։ Այո, այո, այո։ Շնորհակալություն, Լիանա, ասում եմ քեզ, մաղթում ծաղկառատոր։ Շնորհակալություն, ցտեսություն։ Հարգելի բարեկամներ, մենք շնորհակալ ենք եւ հետաքրքիրը շնորհակալ եմ արժեվում մնալ։ Դա հալես խաղում։ Հա, բայց դու հաղթեցիր ոնց որ։ Okay, բայկամներ, ես կորցրեցի աջ ձեռքը, բայց դա չի նշանակում, որ ես չեմ կարող մեր հյուրի ներկայացնել, հատկապես եթե մեր
հյուրը բասկա մարդիկ է ու լավ գիտի, ես կորցրել եմ իմ ձեռքը։ Այո, նա ուզում է ներկասել, բայց ներկասելու կարիք չկա Անահիտ ջան, եւ մինչ Անահիտ կենտրոնում եթե ինչ է կորցրել, ես ասեմ, որ գտել եմ իմ այն մրցանակերի կարծածած, որ վերջապես ես պայքարում եի, այո, դուք գիտեք, որ շատ է դիտեք, որ ես զբաղվում եի բասկացալմամբ, այդպես է կոչվում, այո։ Բասկամարտով, այո։ Բասկացալմամբ։ Բասկացալմի մարտիկ եմ ես արդեն եւ այսպես եկել եմ ոսկե գավաթով եւ ինչպես տեսնում եք, հա, այսպես իրենց մասին անդադ մոռացնել չտեղ այս երկու զնգզնգան առաջի է երկրորդ տեղի համար։ Երկրորդը ուղղակի այսպես ասած թողեցի, որ մարդը մի քիչ իրեն լավը զգա, որովհետեւ նա արդեն ճնշում բարձրանում է, ասում են, որ բրիջն է շատ վտանգավոր նրա կյանքի համար, իսկ առաջինը վերջապես ես տարա։ Գովք Էդգարի նախագիծն ավարտված է Պաոցենյակում, իսկ այս պայմանը մեր վրա սրահում պետք է սիրով ողջունենք Բասկամարտիկ Մոնիկա Սահակյանին։ Մոնիկա ջան, ողջույն։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Ասեք, որ իմ ձեռքը այնքան էլ չեմ վնասել, եթե չէ, չեք վնասել, նորմալ է ամեն ինչ։ Ինչպես հասկացաք, որ ձեր ձեռքերը ուժեղ են եւ պետք է հատուկ նպատակի ծառայեն։ Պատահական մտա սպորտզալ, ուրիշ նպատակով եւ տեսնելով այդ սեղանը, այդ ամեն ինչը Բասկամարտի, ես ուղղակի սիրահարվեցի այդ սպորտի վրա ու սկսեցի, փորձեցի, տեսա, որ ստացվում է ինձ մոտ այդ ամեն ինչը ու խորացա։ Դժվար չէ՞ սկզբնական շրջանում։ Դե դժվարություններ կար, ձեռքերի ցավ, անկուն գիշերներ ցավի պատճառով, բայց հետո սովորեցինք ու տարվեցինք դրանով։ Ենթադրենք, որ վեճ է լինում իրենց ծերունների հետ, դու ասում ես, ես այսպես պետք է անեմ, ծերունները ասում են, այսպես պետք է անենք, պատահում է ասում ես, եկեք Բասկամարտ կպնենք եւ ով հաղթի նա էլ լրացածում ես կարելի։ Ես ասում եմ խոսակցական տարբերակով ձեռք ցալենք, չէ՞, ասում եւ հատկապես փոքրեր են սկսում, փոքր ժամանակ այդպես խաղում էիք, հետո հասկացա, որ պետք է պրոֆեսիոնալ մակարդակի տանել, թե միանգամից հետ այդ սրահ մտնելով սպորտսը։ Փոքրուց սիրել եմ ոչ աղջկան հարի սպորտաձևեր։ Սպորտաձևեր, բոքս եմ շատ սիրել փոքրուց, միշտ, բայց տանը չէին թողնում զբաղվեմ։ Հետո, ասենք, ուժի հարցով միշտ հաղթող ես գտնում։ Հա, միշտ։ Ու երբ որ այդ սպորտը տեսա, ասենք, դա արտաքին տեսքին չէր խանգարում ու տանը մի քիչ դժվարությամբ համաձայնվելով, ես նվիրվեցի այդ սպորտին ու սկսեցի զբաղվել։ Իսկ այն սպորտաձևեր կան, որ հետաքրքրել են բացի Բասկամարտի։ Զբաղվել եմ լողով, բոքսի եմ քիչ ժամանակ գնացել, հետո պարի եմ գնացել տարբեր ձևերի, եւ ամերիկական, եւ հայկական։ Երևի թե վեր։ Ինչո՞ւ այնքան չես խորացել։ Չեմ խորացել, ինչքան ստեղ։ Ուղղակի սա ավելի շատ սիրեցիր։ Այո, սա հարազատ էր։ Պատահում է, որ դասընկերները այդ Բասկամարտով զբաղվեք եւ այսպես մրցեք։ Դասարանում աղջիկներ չկան, տղաներ են ու ես, բնականաբար, երբ իմանում են, որ զբաղվում եմ նման սպորտով, հետաքրքրություն է առաջանում, թե այդ ոնց ստացվեց, որ դու աղջիկ այդքան ուշ կա ու հիմնականում բոլորը գալիս ասում են, փորձես իմ հետ, որ տեսնեն այդ ոնց է ստացվել, որ ես աղջիկ ու նման սպորտով եմ զբաղվում։ Եվ հաղթողներ։ Դե պատահում են։ Պատահում են եւ հաղթանակներ եւ բարձրացում։ Ավելի շատ ուժեղ է ցախ, թե աչ ձեռքը ձեր։ Ցախ։ Ցախ ձեռքը ավելի երևի։ Քանի որ Մոնիկան հարգելի բարեկամներ վերջերս մասնակցել է մի առաջնության, Հայաստանի երիտասարդական հիմնադրամի նախաձեռնությամբ այն իրականացվում եւ այստեղ արժանացել է Լոռու մարզի Բասկամարտի աղջիկների ուսանողական առաջնությունում ցախ ձեռքից երկրորդ տեղը, երկրորդ տեղին, այո, եւ մեդալով է նա վերադարձել եւ իհարկե գավաթով, ինչպես նաեւ նույն առաջնության աչ ձեռքից առաջին տեղը։ Փաստորեն աչը ավելի ուժեղ է գտնվել։ Ես չգիտեմ, պատահականություն էր դա, ես էլ եմ ասում, ես թերագնահատեցի իմ դիմացինին։ Մինչև այդ ամեն ինչ շատ հարթ էր գնում, ես զգում էի, որ իմ ուժը, ասենք, չեն համեմատվում իմ հետ, բայց երբ որ ու թերագնահատեցի, կանգնեցի հանգիստ առանց լարվելու, մտածելով, որ նույնիսկ նույն ձև կստացվի, ու դա իմ սխալն էր, երևի փորձի պակասությունն էր։ Իսկ կյանքում կարող է դիմացին թերագնահատելը էլի ցավալի հետևանքներ ունենալ։ Դեռ ոչ։ Դեռ չի։ Հիսով եմ չի լինի էլ։ Ես ուզում եմ առաջնության կարևորության եւ թե ինչ տվեց այն քեզ։ Այն ինձ տվեց շատ կարևոր փորձ, ես հասկացա ինչ է դա, ես իմ այդքան պարապած տանջանքը ես ցույց տվեցի վերջի վերջո, ու ես քանի որ նպատակ ունեմ համահայկական խաղային մասնակցեմ,
Սա ինձ օգնեց, որ ես համոզվեմ իմ մեջ, որ ես կարող եմ մասնակցել համահայկական խաղերին ու ես ավելի ակտիվ սկսեցի պարապել։ Մոնիկա, սա առաջին առաջնությունն էր, որտեղ մասնակցում ես։ Այո, առաջինն էր։ Իսկ հեռանկարներ կան այսպես մեր մարզում։ Այո, հիմա օգոստոս ամսին համահայկական խաղերն են Երևանում ու բնականաբար հաղթողը Եվրոպա ու ես չգիտեմ, ուղի իմ մեջ համոզված եմ, որ ես կգնամ, բայց իմ մեջ եմ համոզված, դա ապացուցել է։ Ընկերների մեջ վարակվողներ կան, որ տեսնեն ցուցանիշը և ցանկանան մասնակցել։ Դե, երբ որ տեսնում են, որ այդ սպորտը առաջ խաղացում ունի, այսինքն դու դրանով կարողանում ես ինչ-որ բաների հասնել, բնականաբար ցանկություն առաջանում է։ Արտահայտողներ իմ շրջապատում եղել են, որ ասենք իրենք էլ կուզեին զբաղվեն այդ սպորտով։ Ես ուզում եմ նաև հետևյալ հարց ասել, որովհետև ասացիր քո խոսքում, որ պարապում ես հիմնականում տղաների հետ, որովհետև ժամային առումով չի համընկնում, բայց կարծում չեմ սխալվի, եթե ասեմ, որ այս մարզաձևով ավելի շատ զբաղվում են հենց տղաները։ Ի՞նչ է դա քեզ համար, որ քո մրցակիցները արական սեռի ուժեղ սեռի ներկայացնում են, թե դա փորձ է տալիս կամ չգիտեմ ցույց է։ Ավելի ինձ համար դա լավ է, որովհետև երբ շատ ուժեղի հետ ես դու պարապում, դու փորձում ես նրան անցնել, իսկ աղջիկները բնականաբար տղաներից ավելի թույլ են ֆիզիկապես, ու երբ մրցումների ժամանակ դու աղջիկների հետ ես արդեն փորձում քո ուժերը, տղաներից հետո նրանք քեզ համար թույլ են, դու արդեն սովոր ես ու դա քեզ ոնց որ ուժ էլի տալիս, որ դու կարողանաս ավելի լավ։ Որքան ժամանակ ես օրական հատկացնում քո մարզաձևին պարբերում։ 2 օրը 1 ու 2-ից 3 ժամ հատկացնում եմ։ Եվ հիմնականում ինչ է կատարում մարզումների ժամանակ, դա ստատիկ նստում եք միայն ձեր ծալ։ Ոչ, ձեր ծալել շաբաթական ընդամենը մի օր է տրամադրվում դրան։ Հիմնականում անում ենք տարբեր տեսակ վարժություններ, որոնք օգնում են մկանների զարգացմանը, թևի ուժին, հետո հանգստացնում ենք մկանները նաև, շատ ծանր երկաթների հետ են գործ ունենում։ Հիմնականում ամեն մեկը ամեն մի մարզանգ նպաստում է փաստորեն։ Այո, ուզում եմ հասկանալ նաև դժվարությունների դժվարությունները հաղթահարում։ Դժվարությունները ես ինքս իմ մեջ եմ հաղթահարում։ Ասենք, երբ ես համոզված էի, որ իմ ձախը ուժեղ է ու ես գրավեցի 2-րդ տեղը, ինձ համար դա կարելի էր ասել մեծ հարված էր։ Ես ինքս իմ մեջ շատ կոտրվեցի, բայց հետո հասկացա, որ դա ամեն ինչ դեռ վերջացած չի, ու հիմա ես հենց աշխատում եմ դրա վրա ու հույսով եմ ամսվա վերջ, ում ես պարտվել եմ, ես իրան կհաղթեմ։ Շատ լավ է։ Հոգեբանական խնդիրներ առաջանում են, տվյալ մարդու նկատմամբ ամբիցիաներ, այսինքն սպորտաձևից դուրս որոշակի այսպես նեղվածություն տվյալ մարդու նկատմամբ տրամադրվածություն։ Անկեղծ ասած, հա, տրամադրություն կա, երբ պարտվում ես, չես կարա դու դիմացինի մեղ վերաբերվես, ու հիմա իմ միակ նպատակը այս պահին իմ պարտությունը շտկելն է, ու ես ավելի ճանասիրաբար եմ պարապում, որ այն բոլոր նախապարև։ Այն բոլոր նախապայմանները, որոնք որ պետք է ունենա հենց բասկամարտիկը, մասնավորապես աղջիկը, ի՞նչն է դա, ի՞նչ նախապայմաններ պետք է ունենա, գուցե սննդակարգը պետք է ճիշտ լինի, գուցե հենց հոգեբանական պետք է որոշակի հսկողություն ինքն իրանց նկատմամբ պահպանի։ Ուրեմն նախ պետք է դու հասկանաս, որ պետք է տարբերվես շատ աղջիկներից, քեզ կարող են շրջապատում չհասկանալ, չընդունել, երբ քո կողքը աղջիկները քայլում են բարձրակրունկներով, իրանք մտածում են ուրիշ ձև, դու ուրիշ, հիմնականում ասենք խնդիրներ առաջանում են, դու հոգեպես պետք է շատ տրամադրված լինես, որ դու դա ընտրել ես, ուրեմն ճիշտ ես արել ու պետք չի նայել կողքի կարծիքին, կողքին ինչ են անում մնացածը, հետո ուժ դե ինչքան ուզում ելնի պետք է դակիցել ունենաս, որ ասենք աշխատես ու ինչ-որ բան ստացվի։ Ընտանիքում ինչպես վերաբերվեցին քնայս այդ գարճան, ինչպես վերաբերվեցին, որ դու արդեն պրոֆեսորա մարտադակի վրա։ Երբ նոր էի սկսել, չէին ընդունում, ես կարելի ասել արդեն գաղտնի էի գնում պարապունքների, չէին թողնում, դեմ էին, ասում էին ավելի լավ էլ հետևիր քեզ, մի քիչ ավելի աղջիկան վայել բանով մարզաձևով զբաղվիր, բայց ես ասացի, որ չէ, ես գտել եմ ինձ ու պետք է գնամ։ Հետո մրցումներից առաջ հայրիկն ասեց, հիմա դե ապացուցիր մեզ, որ դու ճիշտ ուղու վրա ես, ապացուցիր, որ դու ճիշտ արեցիր, որ այդ մարզաձևը չարունակեցիր, ու երբ որ ես հաղթանակած տուն եկա, ես
ժպիտեր իմ դեմքին ու ես սենց իրանց նայեցի ու ասցի ես ձեզ ապացուցեցի ու դա հենց դեր ոչ մի խնդիր չառաջացավ, անգամ իրանք են ուրախանում արդեն, որ ես գնում եմ, պապարապունքի չես գնում, մոն բա չես ուշանում։ Դա ոգևորում է։ Այո, երբ որ տանը ընդունում են, եթե ճիշտն ասեմ, եթե դեմից իրանք ինձ ընդունեին, ես կարողա չշարունակեի։ Իմ մոտ պրինցիպի հարց առաջացավ, որ չեն թողնում ու ես ասեցի, չէ, ես պետք է գնամ ու կհասնեմ ես արդյունքի։ Այ հետարքից անցում ես։ Իսկ ընկերների շրջանում կա հակատեսակետներ։ Ընկերական շրջապատում ունեմ լավ ընկերներ, տղա ընկերներ, ովքերի մեջ տեսնում են ընկեր, աղջիկ չեն տեսնում, կարելի ասել իմ մեջ, բայց հարց առաջացավ, որ ինչի, կարա իր բարի գնայիր կամ բան, ասեցի եթե դուք իմ ընկերներն եք, հույսով եմ կընդունեք իմ սպորտը։ Սկզբում մի քիչ չէին ընդունում, հենց ասում էի, այսօր պարապունքի եմ, արդեն նեղանում էին, չէին ուզում, որ գնամ, հետո կամաց-կամաց հասկացան, որ չէ, ես դա սիրում եմ ու իրանք էլ պետք է հասկանան, որովհետև իրանք իմ լավ ընկերներն են, ու հասկացան վերջ-վերջո։ Ինչ մասնագիտություն եք ուզում ընտրել։ Մասնագիտություն որոշել եմ Մոսկվա տամ, MGU ու տնտեսագետ։ Հիմա պարապում եմ սպորտին զուգահեռ, առարկաներ ու հույսով եմ, որ այդ իմ երազանքն էլ կլինի։ Բայց մտածում եք, որ զուգահեռ կարող եք հենց այս ուղությամբ նաև զարգացնել, այո՞, բայց տնտեսագետ լինելը։ Հա, ես ինձ թվում է, մեդալները այդ ինչ-որ խանգարում են իրար, նրանք շատ են։ Այո։ Ինձ թվում է, ես չի եղնի նենց բան, որից ես կոտրվեմ ու այս սպորտը թողնեմ, հույսով եմ, որ ես ամբողջ կյանքում էլ կսիրեմ սա ու ինչքան որ տարի կսկների կշարունակեմ։ Ուզում եմ հասկանալ գլխավոր քննադատը կամ այն մարդը, ում ամեն մարունքի մասին, ցանկացած հաջողության, պարտության մասին առաջինն եք ասում, ով է նա։ Մայրիկս։ Մայրիկը։ Մայրիկը։ Իսկ գլխավոր խորհրդատուն։ Էլի մայրիկը։ Էլի մայրիկը։ Դուք ինքներդ ձեզ կարող եք ինչ-որ բանով խրախուսել, այ եթե ես ինչ բան ես հաղթեցի, ինձ համար ես ինչ բան պետք է անեմ, կամ նվեր գնեմ, կամ կան նմանը։ Նվեր գնեմ, չէ, բայց ես ինքս ինձ շատ եմ, ասենք, աշխատում։ Ես անգամ երբ որ այս հաղթանակը տարա, բոլորը ուրախանում են, ես ճպտում, բայց ես ինքս իմ մեջ ասում էի, դու դեռ ոչինչ չես հասել։ Դեռ կա, ասենք, ավելի բարձունքներ, որոնց ծապ պետք է քո ամենափոքր հաղթանակը լինի, պետք չի սրանով ոգևորվել։ Դա հրաշալի կամային հատկանիշ է, նաև ինչ կամային հատկանիշեր կառանձնացնեք սպորտմենի համար, ինչ կամային հատկանիշեր պետք է ունենա։ Կամքի ուժ, որ կարողան չթողնի ինքը իր բռնած ճանապարհը, ճիշտ ապրելաձև, այսինքն ճիշտ սննդակարգ, հետևի առողջությանը, չօգտագործի բաներ, որոնք վնասում են առողջության, ծխախոտ, խմիչք, հետո պետք է սիրի սպորտը, եթե սպորտը չսիրեց ու ինքը դա ուղակի գնաց, ինքը ոչ մի բանի չի հասնի։ Սպորտի զուգահեռ այլ նախասիրություններ կան։ Նկարել եմ սիրում շատ, նկարում եմ, տանը երբ որ ազատ եմ լինում, միշտ նկարում եմ ու հիմնականում դե դպրոցի այս վերջին տարիներն են, շատ զբաղված եմ առարկաների հետ կապված, ասենք, ժամանակ չեմ ունենում էլի ուրիշ բաներով շատ զբաղվելու։ Կտրեմ Անահիտ ջան։ Ես ասում եմ նաև իմանալ, թե որտեղ ես մարզվում, քո մարզի չէ և առհասարակ այնտեղ, որտեղ որ դու պարապում ես, ինչպես արձագանքեցին քո այս հաջողությանը, որը որ կրում է Էդգարը։ Ես պարապում եմ Արամ Զուրաբյանի մոտ, իմ մարզիչ Արամ Զուրաբյանն է, մեր ֆեդերացիայի փոխնախագահը։ Սպորտզալը Ալեքս Սպորտ Կլաբն է Արցախում, ես այն շատ ընկերական միջավայր է։ Երբ որ մտնում ես, դու չես գում, որ զալ ես մտել, որտեղ պետք է ուղակի պարապես ու դուրս գաս։ Այնտեղ քո հաջողության, քո հետ ուրախանում են մնացածը։ Քո, երբ որ դու տխուր ես, քեզ մխիթարում են, ասում են, որ դա կստացվի, անգամ երբ որ ձեռքը ցավում է, ասենք, պարապունքների ընթացքում, քեզ օգնում են, դեղ են գսում, ասենք, շատ միջավայրը դրամադրող է։ Դա կարելի է համարել հաջողության գրավականը։ Այո։ Դա շատ կարևոր է, երբ քո շուրջը բոլորը սպասում են քո հաղթանակին ու վստահ են, որ դու կհաղթես ու դու հաղթում ես։ Արդեն ծրագրի վերջին մասում քո խոսքը այն մարդկանց, ովքեր հավատում են քո հաջողության, ովքեր մինչև այսօր ասում են, Մոնիկա, չէ, ավելի լավ է գնա պարի, թող ծարամարդ, անընդհատ ծարամարդ ասում, բասկամարդը, և ավելի աղջիկական, ինչպես դու ասացիր, մարզաձևով զբաղվի։ Ինչ ես մաղթում քո հետ քո խաղընկերներին, մրցակիցներին ավելի ճիշտ, խնդրեմ։ Ես չեմ ուզենա իրանց պարտություն մաղթեմ, բայց կներեք, այդ հաղթանակն իմն է։
Ես շատ եմ տարապել այդ հաղթանակի համար, տանջվել, պարապել, հույսով եմ դուք ձեզ ուրիշ բանի մեջ կգտնեք, այս սպասկամարտը թողեք ինձ։ Հրաշալի տրամադրվածություն է, այո։ Շատ կարևոր է, որ իսկապես յուրաքանչյուր մարդի կամ ընդհանրապես յուրաքանչյուր մարդ ինչ-որ նպատակի, որ ուզում է հասնել, այսպիսի ոգևորված լինի եւ այսպես համոզված լինի իր հաղթանակի մեջ։ Եթե կարծում նրանք էլ համոզվեն ու նա դիմում են, նրանք էլ հաստատ ինչ-որ բաներ արդյունքները գրանցեն։ Մաղթում ենք, որ այս հավաստագրերը գնալով շատանան ու դառնան իսկապես այն հավաստագրերը, որոնց որ դու փորձում ես հասնել եւ որոնց որ դու ուզում ես գրանցել։ Եվ հաջորդ անգամ իմ վրա էլ տեղ չլինի գցելու, այնքան շատ լինեն այսպես։ Իսկ մեր հյուրներ պասկամարտիկ Մոնիկա Սահակյան, ով վերջերս առաջնության էր մասնակցել Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կողմից կազմակերպող և առաջացել և արժանացել էր մրցանակների և իհարկե գավաթի։ Մաղթում ենք միմիայն հաջողություններ, թող ձեր բռունցքը, ինչպես ասում են, միշտ կայուն լինի։ Աջ լինի։ Չէ, դուք հնարավոր, որ ինքը ձախով է։ Սիրելի բարեկամներ, եթե այս պահին սրճում եք, ասում ենք ձեզ հաճելի զգացողություններ ու անուշ լինի, եթե նախաճաշում միանշանակ մաղթում ենք բարի ախորժակ, եթե այս պահին որոշել եք տունից դուրս գալ, ձեզ բոլոր նախաձեռնած գործերը մաղթում ենք, որ ձեզ ուղեկից լինի հաջողությունը և բոլորիդ մաղթում սիրառատ, ջերմ ու շատ բարի օր։ Եվ այս պահին նորից ենք հիշելու մեր սիրելի գիտնականներին, բայց մի քիչ հակասելու ենք նրանց, բայց ոչ թե մենք ենք հակասելու, այսպես կարող ենք չակերտները բացել, այլ իրենք իրենց, չէ՞ Էդգար ջան, ճիշտ եմ ասում։ Դու քանի որ այսպես ամբողջ օրը չես քնում, ինչեք արդյոք բրիտանացի գիտնականների որևէ հետազոտության մասին, ամբողջ օրը լարված սպասում ես, թե ինչ նյութ ես տեսնելու նրանց հետազոտությունների վերաբերյալ, խնդրում եմ ասա այն, ինչ ուզում ես ասել, այն, ինչ կուտակվել է քեզ մոտ։ Վերջապես այս սիրտս դատարկեմ։ Ես դեռ վաղուց, անկեղծ ասած, նկատել եմ շատ լուրջ հակասություններ հենց դրանց գիտական փորձերի արդյունքների տեսնելով, որովհետև երբեմն մի բանն ասում եք, հաջորդ անգամ տեսնում ես լրիվ հակասող բան, ու ես միշտ ասել եմ, փաստել եմ, որ ուղղակի անգլիացի գիտականները զբաղվում են պատերոցնդամանությամբ։ Անգամ Facebook-յան ընկերներս էլ հաճախ կատակովիչ բան են գրում, լրիվ հակասական բան են գրում եւ ասում են, անգլիացի գիտականները ապացուցել են, որ ու այդ հակասությունը ներկայացնում, իսկապես երբեմն չի կարելի նրանց հավատալ, որովհետեւ նրանք պարապ մարդիկ են եւ զուտ ինչ որ նրանց վարձատրում են աշխատանքի համար եւ նրանք էլ աշխատանքի արդյունքում պետք է ինչ որ բան ներկայացնեն, թե չէ։ Եվ երբ չի կամ բնակավար չկա հայտնաբերելու, հետազոտելու, ենթադրենք օրինակ մի հայտնի փաստ, որ ես մեր սենար նկատել եւ ասում են, ենթադրենք միջավայրը կարդում էինք, անգլիացի գիտնականները ապացուցել են, որ խորհուրդ են տալիս քաղցը շատ օգտագործել այն մարդկանց, ովքեր հիշողության կորուստ ունեն։ Հետո մի որոշ ժամանակ հետո նորից կարդում ենք, անգլիացի գիտնականները հասկացել են վերջապես, նրանց այցելել է Նոստրադամուսի հոգին եւ ասել է, ոչ, զավակս չի կարելի օգտագործել, որովհետեւ շատ քաղցերը կարող են վնասել հիշողությանը։ Այսպես հակասական բան է։ Կամ ենթադրենք, խոսքինը կենթանիների օրինակով բերենք, ենթադրենք, կատուները բոլոր մարդկանց տեսնում են մեծ կատուների տեսքով։ Այ մարդ, դու ինչ գիտես, նրանք ինչպես են տեսնում, դու դարձել ես կատու եւ նրանց աչքով տեսել ես ինչպես են։ Հիմա նայ, այստեղ գոյությունի հակասության երկրորդ կետը, Էդգար, քանի որ հարգելի բարեկամներ, գիտնականները իհարկե հետազոտություններ անց են կացնում, բայց հենց նրանց լրատվական ծառայությունների ներկայացուցիչները փորձում են ավելի շատ անցնել հենց այն նյութերի տեսության վրա, որ կարողանան նրանց հակասել։ Այսինքն, այստեղ գիտնականները երբեմն չեն էլ իմանում, թե ինչի մասին են գրում։ Այսինքն լրատվամիջոցներն այդ ամենաշրջում։ Եվ լրատվամիջոցները, եւ այո, հենց հզանգված այն լրատվամիջոցները, ինչպես նաեւ գիտական որևէ հետազոտության լրատվական ծառայությունը, որը որ փորձում է լուսաբանել այն, ինչ որ արել են այդ գիտնականները։ Այսպեսով արդեն հակասության մեջ դնելով նաև ապահովելով վերջիներիս PR-ը։ Էնպես չէ, որ ամեն մի հետազոտություն ճիշտ չէ, Էդգար ջան։ Իսկ կարելի է ենթադրել, որ նրանց այդքան գիտական հետազոտությունները արդյունք են լրատամիջոցների մեծ պահանջարկի։ Այսինքն լրատամիջոցները ասում են, հա, էլի ինչ նոր բան կա, ասեք, որպես մենք նյութ ունենանք տպելու եւ արտադրանք ունենանք, դուք էլ ձեր արտադրանքը ներկայացրեք։ Այո, ինչպես որ գրել է Վեստիրուն, փաստորեն այդպիսի բան կա եւ շատ հետազոտությունների պատճառը հանդիսանում են հենց ԼՄՆ-ի արձագանքները, որոնք որ աշխատում են միմյանց հետ եւ այսպես շահույթից ելնելով ասում, որ բրիտանացի գիտնականները փորձել են սա ապահովել։ Հիմա բրիտանացի գիտնականները պետք է հետեւողական լինել, կոնկրետ ընկերություններ կան, որոնք արդեն ծեր
այդպեսի բոլոր այն լրատվականյութերը, որոնք հենց իրենց աշխատանքին են վերաբերում, անպայման կրեն պատասխանատվություն, այսինքն մինչ այժմ նման բան չի եղել, եւ որ այսինքն հնարավոր է զրպարտանք հերյուրյան լինի, մի լրատվական կայք վերցնում է եւ ասում է, ուղղակի իր մտքի եղած են նրանք, անգլիացի գիտնականները, բրիտանացի գիտնականները այսպեսի բան են ասել, բայց եկամ դա չի եղել, հնարավոր է այսպեսի բան լինի։ Դե երևի հնարավոր է, որովհետև ամեն դեպքում պետք է ճշտեն դրանք, որովհետև ինչպես ասում են, առանց կրակ ծուխ չի լինում, ուրեմն կա նման բան, որ նրանց մտքով անցել է իրենք իրենց լուսաբանած նյութերը անպայման տեսնեն։ Հուսանք բրիտանացի գիտնականները մեզ հիմա դիտում են եւ հասկանում են մեր լեզուն, եւ սանստը մի քիչ ավելի զգուշավոր կլինեն իրենց տպազնյութերը վերատպելու արդյունքում։ Ինչևէ, հարգելի բարեկամներ, կարծում եմ կան ժողովրդական տարբերակներ, որոնք ավելին են ասում, քան բրիտանացի գիտնականների այս կամ այն հետազոտությունը, եթե խոս գնաց քաղցրի մասին, Էդգար, ասում են, որ քաղցրը իսկապես լավ չէ հիշողությանը, իսկ ինչու են մեր տատիկները երեխաներին մասնավորապես մեղրաջուր խմացնում, որ նրանք լավ հիշողություն ունենան, հիշեն դասերը, ինչպես նրանք այն օրինակ բերում։ Այս մասին մենք արդեն ժողովրդական բժշկության աճում տատիկի դեղատոմսում մասնավորապես մի քիչ ավելի ուշ կիմանանք, իսկ այս պահին առաջարկում ենք Սև Կավ TV դիտել եւ մեր եթերը շնորհակում հենց վերջինս։ Մեր հրաշալի գործընկերն է միանում ես, դիտենք։ Էդգարի սիրած գործընկեր։ Այս պահին սիրով ուզում ենք ողջունել բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ ուտում են մարզի 113 համայնքներում եւ բոլոր լորեցիներին ջերմ ողջույններ են ուղարկում։ Սիրելի բարեկամներ, այս պահին մասնավորապես տատիկներին ենք ուզում ողջունել, որովհետեւ հենց նրանց գրություններն է պետք ներկայացնենք, այսինքն տատիկի դեղատոմսն այս հատվածում, եւ առաջին ինչի մասին խոսենք, Էդգար։ Առաջին նախ ես ուզեի նաեւ ողջունել բոլոր նրանց, ովքեր դիտում են ոչ լորո մարզում, մեզ դիտում նաեւ Երևանում եւ այլ քաղաքներում, ուստի ողջունում ենք ձեզ սրտանց եւ չեմ ուզում աչառություն անել ի տարբերություն լաչառության, ով անում է իմ գործընկերը, ուզում ստամոքսաղիքային հիվանդությունների մասին զրուցել, եւ ասեմ, ստամոքսի եւ 12 մատնի աղիքի դեպքում շատ օգտակար է 250 գրամ մեղրին խառնել 350 գրամ կարմիր գինի եւ 150 գրամ ալոե, եւ այն պահում ենք, լսում ենք մուրկ շշի մեջ, պահում ենք մութ տեղում եւ 7 օր պահում ենք մութ տեղում, ընդունում ենք օրը 3 անգամ ուտելուց 2 ժամ առաջ, եւ առաջին 1 շաբաթը ընդունում ենք թեյ գտալով, իսկ մնացած օրերին արդեն ճաշի գտալով։ Այո, հետաքրքիր միջոցներ իհարկե բժշկությունն առաջարկում է, մասնավորապես ժողովրդական բժշկություն ամեն դեպքում, բայց արժե նաեւ խորհրդակցել բժիշկների հետ։ Այս պահին խոսելու ենք արդեն անոթների մաքրման մասին, եւ շատ լավ տարբերակ է հենց սամիթի ջուրը։ Անոթների մաքրման լամիջոցը հետեւյալ խառնուրդը, որտեղ 1 բաժակ սամիթի սերմ եք վերցնում, հարգելի բարեկամներ, 2 ճաշի գթալ աղացած կատվախոտի արմատ եւ 2 բաժակ մեղր։ Այս զանգվածը եռացրած ջրով բացում եք 2 լիտր եռացրած ջրի մեջ եւ 1 օր թրմում թերմոսում։ Ընդունում եք օրը 1 անգամ ճաշից առաջ։ Եթե անոթների հետ կապված խնդիրներ ունեք, կարող եք գրի առնել եւ անպայման հիշել։ Այո։ Այո։ Ինչո՞ւ ժպտում եք դուք։ Ես ժպտում եմ, որովհետեւ արդեն պետք է մենք հիմա դենք անիմացիոն մուլտիպլիկացիոն ֆիլմ եւ այն շատ հետաքրքիր։ Այո, նախորդ է, նախապես եմ ժպտում, որովհետեւ գիտեմ գերեսիկ բանն է։ Ճիշտ է, հարգելի բարեկամներ, Էդգար, ասենք անեկդոտ պատմելուց առաջ 15 րոպեի ծաղումը վերջին 22 րոպեն անպայման պատմում։ Շնորհակալություն, որ այդքան հումորով իսկացում ունես, Էդգար ջան։ Այո, այո, իտալմեսիմ ոմանց։ Գնացեք։ Գնացինք։ Սիրելի հեռուստատեսի տողներ, մենք եթերում ենք եւ բացենյակը շարունակում է աշխատել, եւ յուրաքանչյուր առավոտ ձեր օրվա հաճելի սկիզբը ազդարել ու բերել։ Եթե բացենյակում եք, ամեն ինչ շատ ուրախ է, եւ ինչպես օրը սկսում եք, այնպես էլ այն անցնում է հավատացած եղեք։ Յուրաքանչյուր աշխատանքային օրինաց 20-ից միացեք բացենյակ եւ համոզվեք, որ Անահիտը մի քանի վարկյան առաջ ճիշտ էր ասում։ Եվ Էդգար, այս պահին իհարկե ներկայացնել ենք մի շարք հետաքրքիր կետեր, արագ-արագ այն մասին, ինչի մասին գուցե շատերս չգիտենք։ Բարձր տրամադրության համար նաև շատ կարևոր է, որ մարդ հագեցած լինի բոլոր վիտամիններով, եւ ասենք, որ մի քանի օր առաջ զատիկներ եւ բոլոր շատ-շատ այսպես վիտամինառատ օրային անցկացնում, որովհետեւ ձու շատ կերան, իսկ ձուն պարունակում է բոլոր վիտամինները բացի C վիտամինից։ Եվ այն մարզիկները, ովքեր որ ունեն վիտամինային հզոր պաշար, նրանք ավելի շատ կարող են մասնակցություն ունենալ մի շարք խաղերի, իդեպ նաև օլիմպիական խաղերին, իսկ առաջին օլիմպիական դրոշը բարձրացվել է 1913 թվականին։ Թղթի կտորը ասում են, որ չի կարելի ծալել 7 անգամից ավելի։
միջին տարիքի մարդու ուղեղը բաղկացած է 78%-ով ջրից։ Դա դու միջին տարիքի ես։ Այո, իհարկե միջին տարիք եմ, դու։ Նույնպես։ Ես կրծել տարիքի։ Դու նույնպես միջին տարիք ես, որքան էլ դժվար լինի այն խոստումը։ Միջին, ուրեմն, եթե գումարենք 1-ից 100 բոլոր ամբողջ թվերը, ապա կստացվի 50-50. 24 ժամվա ընթացքում 5050, այսինքն։ Այո, 24 ժամվա ընթացքում փղերը քնում են 4-ից 5 ժամ։ Գիտեք, գործերը չեն կարողանում բաց աչքերով կուլ տալ ինչ որ բան։ Այսինքն ամեն անգամ ինչ որ բան փակեն, այսպես են։ Այո։ Եթե փղերը միակ կատնասուն կենթանին ես ելնես, որոնք չեն կարողանում ցատկել։ Կատուները իրենց կյանքի 66%-ը անց են կացնում քնած վիճակով։ Ձայնի ջրում ավելի արագ է տարածվում, այսինքն 5 անգամ ավելի արագ, քան օդում։ Զառի ցանկացած երկու հակադարձ կողմերի գումարը հավասար է 7-ի, այսինքն մի կողմը 6-ն է, մյուս կողմը 1-ը, 7-ն է կամ 3-4-5-2, այսպես։ Ընձուղտը կարող է ավելի շատ երկար ապրել առանց ջրի, քան ուղտը։ Դելֆինների առավել արագությունը կարող է հասնել մինչև 60 կմ/ժամ։ Այդ կարը գիտես, կանանց դրամապանակի, չէ, ավելի ճիշտ գումար արտահայտող կանաց։ Արտահայտում եմ սրտումդ մի պայ, այո, արտահայտում միանգամից ասեմ։ Այն թուղթը, որը շատ են սիրում հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում, խոսքը գնում է դոլարի մասին, ստեղծվել է 1788 թվականին։ Իսկ դու գիտեիր, որ նրա կանաչ գույնը, որ ավելի դժվար է կեղծել, ստեղծողը հենց հայ է։ Ամենտեղ հայերը կան։ Այո, ամենտեղ իրենց մատը խառնում են եւ այս դեպքում իհարկե շատ լավ է եղել։ Ջրում ձայնը 3 անգամ ավելի արագ է տեղացնում, քան օդում։ Ամենաակտիվ մկանները գտնվում են ոչ ավելը, ոչ փոքաս աչքերում։ Բարանի 75%-ը ջուր է։ Մարդու ուղեղը արգելնես օգտագործում է շնչած թթվածնի 25%-ը։ Թեև ոմանց տրամաբանության նայելով կարելի ասել, որ մարդկանց այդ 25%-ից 24%-ը ազոտ են շնչել։ Իսկապես։ Իսկապես։ Սափշած եմ։ Այսօր գիտես բրիտանացի գիտնականներին է իր հակասում, բայց դու ոչինչով նրանց չես զիջում։ Իսկ չես ասել, իսկապես մարդկանց ովքեր ում տրամաբանություն նայելով կարելի ասել, որ նրանք թթված ինչ են շնչում, ուրիշ բան են շնչում։ Դե, բնականաբար։ Ականատես են լինում։ Ականատես են լինում։ Այո, լիալուսինը 9 անգամ ավելի պայծառ է, քան կիսալուսինը։ Կարիերտը փորձել ես կանգնած քնել։ Կանգնած քնել։ Ես կանգնած քնել եմ, այո։ Օրինակ ամենան անկեղծությամբ բանակում, երբ որ շատ հաճախ օգնած են գրինում եւ ես ընկերներ զարմանում են ասում, դու զգացել ես, որ կանգնած ոտքի վրա քնում ես, իհարկե ինչ որտեղ հենված, բայց ես այդպես կարողանում եք։ Մեծ հենված, իսկ միակ կենթանն է դրանք ձիերն են, ովքեր որ քնում են կանգնած։ Ես շատ ուրախ եմ, որ այնպես ինչ եմ ծնվել, որ քնեմ ամբողջությամբ կանգնած։ Այո։ Քամելեոնի լեզուն 2 անգամ գերազանցում է նրա մարմնի երկարությունից։ Դե ինչ հարգելի բարեկամներ, հենց այսքան այսօրվա համար ձեզ մաղթում ենք հաճելի օր, բարձր տրամադրություն եւ բացենյակում մեզ հատկացված եթերաժամ մոտեցավ իր ավարտին։ Հիշեցնում ենք մեր բոլոր տարբերակները, որով կարող եք դիտել Ֆորտունա Մարզայինի եթերային աշխատանքին։ Իհարկե online հարթագերեք www.fortunatv.am, մեզ կարելի է հետևել նաև YouTube-ում, մեր բոլոր հաղորդումները Fortuna 1 TV-ն է ներկայացնում հենց YouTube-ի իր տիրույթում եւ բոլոր սոցիալական ցանցերում եւ ամենուր կարելի է փնտրել ու գտնել Fortuna Մարզայինը եւ իհարկե հետևել մեր բոլոր հաղորդումներին եւ ասում ենք վստահության համար շնորհակալություն։ Եվ այսքանից հետո ինձ մնում է ընդամենը ասել շնորհակալություն, որ մեզ հետ եք, մնացեք բարիավ, կհանդիպենք։ Հաջողություն։